Ավետիս Գուրգենի Առաքելյանին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի քաղաքի ղեկավարի առաջին տեղակալի տեղակալ նշանակելու մասին։ Զեկուցող Հա Չախոյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 87-րդ հոդվածի առաջին երրորդ մասերով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի ներկայացմամբ Ավետիս Գուրգենի Առաքելյանին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի առաջին տեղակալ նշանակելու հարցը։ Խնդրեմ խմբակցությանը ներկայացնեն թեկնածուին։ Ուրեմն, Համեցեք։ Միկրոֆոնը մոտիկ բեր։ Ամբիոն եկեք, ամբիոն կա, հա, ամբիոն եկեք, ամբիոն։ Մենք մի հատ լավ ընկեր ունեինք, ամբիոնին ասում էր ամբոն։ Ահա։ Պետրակ ջան, առոգանությամբ։ Փորձեմ։ Հա, ես կապ չունեմ։ Ուրեմն ներկայացնում եմ Ավետիս Գուրգենի Առաքելյանի ինքնակենսագրությունը։ Ավետիս Գուրգենի Առաքելյանը ծնվել է 1975 թվականի հոկտեմբերի 20-ին Լեննական քաղաքում։ 1993-ից 2003 թվականներին սովորել և ավարտել է Գյումրու թիվ 14 միջնակարգ Մի դպրոցը։ րոպե սպասի, մի րոպե սպասի։ Այս բանը չի աշխատում, ով է մեր աղջիկը, ուր է։ Գրետան, էլ մի հատ նայեք, որովհետև չի։ Հանրեք ներել։ Լավ, ոչինչ, ոչինչ։ Հա, ոչինչ։ Միացած է։ Ես փորձեմ բարձր խոսել։ Չարը բարուն հակառակ է։ Ջուր կլինի, լավ։ Մի բան չկա, բան չկա։ Բոլորիս հետ է կշարունակի։ Շարունակեմ։ Գրետա, այստեղ էլի, որ միացել եք։ 2003-2008 թվականներին սովորել և ավարտել է Հայ ոստիկանության ակադեմիայի ներքին զորքերի ֆակուլտետը, ստանալով հրամանատար մանկավարժի որակավորում։ Կրթությունը ներառում է նաև պարտադիր զինվորական ծառայությունը։ 2008 թվականին ավարտել է աշխատանքը Հայ ոստիկանության ներքին զորքերում որպես դասակի հրամանատար լեյտենանտի կոչումով։ Նույն թվականին ընդունվել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի հեռակա բաժինը։ 2009-2011 թվականներին աշխատել է Շիրակի մարզի ոստիկանությունում, որտեղ ունեցել է պաշտոնի բարձրացում, զբաղեցնելով Հայ ոստիկանության Շիրակի մարզային վարչության քարտուղարության պետի պաշտոնը։ 2011 թվականին սեփական դիմումի համաձայն դուրս է եկել ոստիկանության համակարգից ավագ լեյտենանտի կոչումով։ 2012-21 թվականներին անցել է աշխատանքի Գազպրոմ Արմենիա ՓՊ-ում որպես ճարտարագետ չափագետ։ 2016-2021 թվականներին Գյումրի քաղաքի տեղական ինքնակառավարման ընտրություններում ընտրվել է ավագանու անդամ։ 2021 թվականի հունիս ամսին դուրս է եկել աշխատանքից սեփական դիմումի համաձայն։ 2022 թվական մարտ ամսից Գազպրոմ Արմենիա ՓՊ-ում վերանշանակվել է նույն պաշտոնին։ 2025 թվականի ապրիլի 16-ից հանդիսանում է Գյումրի համայնքի ավագանու անդամ, Հայաստանի կոմունիստական կուսակցության խմբակցության ղեկավար։ Ամուսնացած է, ունի երկու զավակ։ Շնորհակալություն։ Դուք նստեք։ Հարցեր, հարցեր Ավետիս Առաքելյանին, հարցեր ունեք, ելույթներ ունեք, եթե ունեք, համեցեք։ Եթե չունեք, համեցեք, պարոն Առաքելյան։ Լսում եմ, հարցեր կա։ Չէ, եթե հարցեր լինին, ձեզ կասեն, ձեր խոսքը մի երկու բառով այդպես ուղղակի սովորական։ Եթե ուզում եք ելույթ ունենալ, ասեք, եթե Ելույթ, եթե կարելի է, պարոն քաղաքապետը, բանից հետո, ընտրությունից հետո։ Ընտրությունից հետո։ Բարի, բարի, բարի։ Հարցեր ունեք։ Ելույթից հետո, բարի։ Ելույթ չկա, ելույթից հետո։ Չէ, հիմա կարող է շնորհակալական խոսք այլ։ Չէ, հիմա մենք մի հատ քվեարկության պետք է դնենք։ Մի րոպե սպասեք, մի հատ դնենք քվեարկության, երբ որ ընտրվի մարդը իր խոսքը կասի։ Իր ելույթը կունենա անպայման։ Դնենք քվեարկության, հետո ելույթ ունենա, այդպես ճիշտ է։ Հետո հարց չեն կարող։ Հիմա ուզում եք ելույթ ունենա, ո՞նց եք ուզում։ Կարգ այդպես է։ Ավետիս ջան, համեցեք։ Սիրելի ավագանու ներկա անդամներ, Գյումրու սիրելի բնակիչներ, պարոն քաղաքապետ, շնորհակալ եմ առաջադրման համար, շնորհակալ եմ նաև խմբակցությանը առաջադրման համար։ Պարտավորվում եմ ընտրվելուց հետո ինչ պարտականություններով ստանձնելու եմ, կատարել բարձր որակով, խղճով և հանուն Գյումրի քաղաքի և Գյումրու ազգաբնակչության։ Եթե այլ հարցեր կան, պատրաստ եմ պատասխանելու։ Բարի։ Հիմա մենք հարցեր պետք է տանք, թե ոնց, թե եթե կան հարցեր, տվեք պարոն Առաքելյանին։ Համեցեք, ով ուզում է իր հարցերը թող տա։ Նստեք, քվեարկության դնենք, պարոն Առաքելյան։ Արտուրը չունի հարցեր, չէ՞։ Ես ուշադիր եմ նայում։ Ովքեր են կողմ, որ Ավետիս Առաքելյանին ընտրենք Գյումրի քաղաքի քաղաքապետի տեղակալի առաջի տեղակալի պաշտոնին։ Խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Ովքեր են կողմ։ Ովքեր են դեմ։ Ովքեր են ձեռնպահ։ Ներկայացրեք։ Կոմունիստական կուսակցություն 8 կողմ։ Մեր քաղաք խմբակցություն 4 կողմ։ Հայ Հայաստան դաշինք 2 կողմ։ Իմ հզոր համայնք 3 կողմ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն ձեռնպահ 13։ Ասեք։ 17 կողմ, 13 ձեռնպահ։